Արգելի գործընկերներ, իմ տպավորությամբ մենք հերթական անգամ ստեղծել ենք պրոբլեմ, որը ուզում ենք երոսաբար հաղթահարել։ Եթե խոսում ենք այստեղ ճգնաժամի առկայության մասին, ֆորս մաժորի մասին, պետք է ճիշտ գնահատենք, թե այդ ֆորս մաժորն ու ճգնաժամը ինչ պատճառով են առաջացել։ Առաջացել այն պարզ պատճառով, որ կա պարտադրանք ամեն գնով ընտրություններն անցկացնել դեկտեմբեր ամսին։ Եվ սա առաջացրել է լուրջ խնդիրներ։ Երկու պարագայում էլ, եթե կընդունենք օրենքը, եթե չենք ընդունի օրենքը, մենք վստահաբար գնում ենք ոչ լիարժեք մեր նախապես պայմանավորված իրական միջավայր ձևավորելով մրցակցային ընտրությունների նորմալ որակ ապահովելու համար բոլոր քայլերը կատարած։ Այսինքն դրանից տուժելու է ընտրությունների որակը, արտահերթ ընտրությունների որակը, որտեղ եթե մենք չենք ընդունում այս օրենսգիրքը, մնում է հինը, որը մեր համար անընդունելի է բոլորիս։ Եթե ընդունում ենք այս օրենսգիրքը, այն էլ ոչ լիարժեք փոփոխություններ կատարելով, որի մասին ես կխոսեմ, ունենք մի վիճակ, որ լրջագույն փոփոխություններ կատարված օրենսգիրքը մտնում է ուժի մեջ, մի ամիս հետո մենք անցկացնում ենք ընտրություններ։ Աշխարհում գնացեք հարցրեք, պրակտիկա կա միջազգային ժողովրդավարական ընտրությունների անցկացման պրակտիկա գոյություն ունի։ Եվ ոչ ոք չի կարող ասել, որ սա լավ պրակտիկա է, բացառված է։ Այստեղ ոչ թե դաշնակցության կամ որևէ մեկի գնահատելու հարցն է, այլ կան ունիվերսալ ճշմարտություններ։ Եվ սա իսկապես բերելու է նրան, որ օրինակ մենք ամեն ինչ հարմարացրել ենք դեկտեմբերի ժամկետին, անգամ հանձնաժողովների ձևավորումը, որ մինչև հիմա մենք կարևորել ենք, որ այդտեղ մասնագիտական ուսուցում, ձեռք բերեն որոշակի գիտելիքներ, որ հասկանան, նրանք են որովհետև իրականացնելու ընտրությունները տեղամասում։ Մենք հիմա դա այլ ենք անել, ասել ենք ոչինչ, կարող է մասնագիտական ուսուցում չանցնի, բայց ընդգրկվի այդ հանձնաժողովի կազմի մեջ։ Չնայած նրան, որ այն հիներն էլ, որ ունեին մասնագիտական ուսուցում, այդ ամենայնիվ այս փոփոխված պայմաններին պետք է ադապտացվեն։ Այսինքն հլի ես չեմ ասում մյուս խնդիրները, որ քաղաքական ուժերին պետք է ժամանակ տրվի իսկապես վերանայել, վերադասավորվել, ցանկերը կազմել։ Դրել ենք օրինակի համար ամեն երեքի մեջ մեկին պետք է լինի, շատ լավ բան ենք արել, բայց մարդիկ դրան պետք է պատրաստեն, մինչև էդ չի եղել։ Ես այդպեսի բազմաթիվ օրինակներ կարող եմ բերել, որ ժամանակը, որ անհրաժեշտ է, ոչ թե ժամանակը վաճառություն անելու համար, ժամանակ շահելու համար, ինչ-որ մեկին, չգիտեմ ինչի համար, որտեղ մենք արտահերտ ընտրություններին ի սկզբանե կողմ ենք եղել, բայց ժամանակը անհրաժեշտ է նորմալ որակյալ ընտրություն անցկացնելու համար, սա է խնդիրը։ Եվ եթե մենք չենք տեսնում, որ ինքնանպատակ դեկտեմբեր ամիսը ֆիքսելով այդ որակն ենք մենք ուղղակի խափանում, սա արդեն այլ հարց է։ Եվ մնացածը, երբ որ ասում ենք այս գործընթացը սկսվել է վաղուց, մենք իրար հետ համաձայնության գալու պրոցես ենք անցել, ամռանը, այո, շատ լավ է այդ, որ հիշեցնում եք, բայց հիշեցրեք նաև, որ այդ գործընթացը իմաստ ձեռք է բերում այն ժամանակ, երբ որ պայմանավորվածությունները տեղ են գտնում բերված նախագծի մեջ։ Մենք որ երեք առաջարկություն ենք առանձնացրել մեր տասնյակից ավել նախաձեռնություններից, մի պարզ պատճառով ենք առանձնացրել, այդ երեքի հետ կապված եղել է համաձայնություն, ուրիշ բան մենք չենք ասել, համաձայնվել են բոլոր չորս քաղաքական ուժերը։ Հիմա մեզ ասում են, հա, շատ լավ է այդ ամեն ինչը, բայց դեկտեմբերը թույլ չի տալիս սա անենք։ Այսինքն նորից դառնում է մի բան, որ դեկտեմբեր ամիսը դրել ենք, ամեն ինչ պիտի հարմարացնենք դեկտեմբեր ամսին։ Իսկ ես նորից իսկապես խնդիրներ եմ տեսնում, հետո սրանից հետո ինչպես պետք է մեր ազգային ժողովը աշխատի։ Այն ինչ որ մենք նախաձեռնել ենք այդ երեք առաջարկները, իրենք իրենցից ներկայացնում են այնպիսի պարզագույն ճշմարտություններ, որի հետ վիճելը ուղղակի անիմաստ է, բաց ցանկերովը ամբողջ աշխարհն է ընդունում, որ իսկապես ավելի ժողովրդավարական է,
Ռեյտինգայինից որ մենք հրաժարվում ենք, ռեյտինգայինից հրաժարվում ենք երկու պարզ պատճառով. Որտեվ ես գործող ռեյտինգայինից ենք մենք հրաժարվում, այն պատճառով, որ սա ոչ թե ուղղակի ռեյտինգա անձի, այլ տարածքներով պայմանավորված ռեյտինգա. Երկրորդ պատճառն է, որ մանդատաստանում մեկը, որը քիչ ձայն ունի, քանի մյուսը, որ շատ ձայն է հավաքել եւ մանդատ չի ստանում. Սրա համար ենք մենք ես գործող ռեյտինգային համակարգից հրաժարվում, բայց աշխարհը չի ասում ռեյտինգային համակարգը վատն է. Աշխարհընդհակառակը սա համարում է շատ ավելի ժողովրդավարական. Երկու երրորդի մասին էստեղ շատ խոսվեց. Այո, ես մեծ կասկածանք ունեմ, որ եթե մեկ քաղաքական ուժ ունենում է երկու երրորդ, որով կարող է փոխել սահմանադրությունը, մեծ գայթակղություն կա ուժեղացնելու իր իշխանությունը. Եվ այսօր, երբ որ խոսում ենք սուպեր վարչապետական համակարգի մասին, ես վախենամ վաղը գնանք սուպեր նախագահական համակարգի. Եվ երրորդը, մենք անընդհատ ասել ենք, որ ավարտվում են ընտրությունները, այդ շահարկումները, ընտրությունների արդյունքների վերաբերյալ շարունակվում են։ Կերծ են եղել, թե կերծ չեն եղել։ Միջոց են, գործիք ենք առաջարկել, որ դրանով ավարտեն այս խոսակցությունները։ Վերջապես հստակ մեկը ունենա գործիք ասի, կերծվել են, թե չեն կերծվել ընտրությունները։ Ինչու ենք սրանել դեմ։ Եվ եթե ընդունում եք գաղափարը, ես ին վերջի առաջարկն եմ անում հեղինակներին, եթե ընդունում եք գաղափարը, խնդրեմ սրանք գոնե անցումային դրույթների մեջ ներառեք։ Ասեք հիմա չենք կարող, որովհետև դեկտեմբեր է, անցումային դրույթների մեջ ներառեք, որ մենք իմանանք այդ ուղղությամբ է գնալու պրոցեսը։ Մենք բնականաբար կողմ ենք լինելու ընտրական այս օրենքին, որովհետև ի վերջո ցանկացած օրենսդրական նախաձեռնություն, որ այս դալիճում բերվել է, որը առաջընթաց է ապահովել, մենք երբեք այդ նորենսդրական նախաձեռնությանը դեմ չենք եղել։ Սարել ենք կողմ լինելու, որովհետև բավական բաներ մեր ասածներից այդ ու ամենայնիվ ընդգրկվել է, բայց ես չեմ կապում մեր քվեարկությունը դեկտեմբեր ամսվա այդ մեր համար անընդունելի ժամկետի հետ։